Ինքնաթիռներ, պարապլաններ, ուղաթիռներ, օդապարիկներ, դրոններ, Ստեփանավանի օդում տարատեսակ թռչող սարքեր են օդային ցուցադրություն է անցկացվում։ Արթուր Սահակյանն օդաչու է 40 տարուց ավելի ինքնաթիռի ղեկին է։ Ժամանակին մարդատար ինքնաթիռ է վարել։ Փառատոնին նա մասնակցում է սեփական ինքնաթիռով։ Ասում է օդաչու դառնալը թեև թանկարժ է, բայց հաճելի գործ է։ Միաժամանակ դժվար։ Օդաչուն ամեն օր սովորում է։ 240,000 человек имеют собственный самолет. Они передвигаются по странам, по всему миру. Притом, он сел, полетел куда-то, куда захотел. В Европе также, в России идет с увеличением около 2000 штук собственных самолетов. Почему нет? Пускай здесь учатся, летают, не проблема. Ну, правда, деньги стоят, но теперь это удовольствие, как вы сегодня увидели, можно такое удовольствие как бы иметь. Ну, конечно, у кого есть деньги. Փառատոնին մասնակցում են նաև գյուղատնտեսական ճշգրիտ ծառայությունների մատուցմամբ զբաղվող կազմակերպության ներկայացուցիչներ։ Նրանք ագրոդրոնների միջոցով թվայնացնում են գյուղատնտեսական ողջ գործընթացը և հետևում օրինակ բերքի աճին առաջացող խնդիրներին և այլն։ Երրորդ տարին է, որ գործում ենք արդեն, երկու տարի է, որ շատ ակտիվ աշխատում ենք, մոտ 2,500 հեկտար արդեն սպասարկում ունենք տարբեր Հայաստանի բոլոր մարզերում ամենտեղ։ Այս մյուս ագրոդրոններով մենք նկարահանումներ ենք անում բերքի ու հասկանում ենք, որտեղ ինչ-որ խնդիր առաջանում։ Օդային փառատոնը 2017, 18 և 19 թվականներին անցկացվել է Արցախում։ Հիմա շրջափակմամբ պայմանավորված է 4-րդ Airfest-ը Հայաստանում անցկացվում, իսկ Airfest-ի առաջնային նպատակը Հայաստանում փոքր ավիացիայի զարգացմանը նպաստելն է, ասում է Հայաստանի ընդհանուր ավիացիայի հիմնադրամի տնօրեն Արմեն Սարգսյանը։ Ես անձամբ տեսնում եմ խնդիր, որ Հայաստանում փոքր ավիացիան, այսպես որ մարդ կարողանա իր սեփական ինքնաթիռ ունենա այն շահագործի, ոնց որ և հասարակ մեքենան, հա, մարդկանց մոտ դա դեռ ոնց որ իրացնում է, թե դա ինչ-որ բարդ բան է, անհնար բան է, դժվար է սովորել։ Մենք ուզում ենք ցույց տանք, որ դա չէ, հնարավոր է, բավական ջուրին է և միայն ցանկությունը բավարար է, որպեսզի սկսել։ Airfest 4-րդ Ստեփանավանը կազմակերպում է Հայաստանի ընդհանուր ավիացիայի հիմնադրամը, Հայաստանի զբոսաշրջության կոմիտեի և քաղաքացիական ավիացիայի կոմիտեի աջակցությամբ։ Կամաց, ինչպես որ մենք կարողանանք ճիշտ ձևի ներկայացնենք մեր ամբողջովին հարստությունը Հայաստանում, նաև հարկածային տուրիզմը, մենք տեսնում ենք բավականի հետաքրքրություն տարբեր ազգերից, որ գալիս են դեպի Հայաստան որպես զբոսաշրջիկ։ Օրինակ, հենց արաբական երկրներից բավականի հետաքրքրություն ենք տեսնում, նաև եվրոպացիներից, նաև ռուսներից։ Դրա համար մենք ինչքան մենք կարողանանք ճիշտ ձևի ներկայացնենք, գով ազդենք, այդքան ավելի հետաքրքրություն ենք ստեղծում հենց այս ոլորտի մեջ։ Փառատոնի շրջանակում ոլորտի առաջատար մասնագետների մասնակցությամբ նաև պանելային քննարկումներ եղան, որոնց ընթացքում մասնագետները կիսվեցին իրենց փորձով, գիտելիքներով ու գաղափարներով։ Քննարկվեցին նաև Հայաստանում փոքր ավիացիայի զարգացմանը վերաբերող հարցեր։ Փառատոնն ուղեկցվեց ժամանցային ծրագրով, մոտոշոու, համերգ, կինոդիտում և այլն։ Կազմակերպիչները մտադիր են առաջիկա տարիներին նույնպես փառատոնն անցկացնել Ստեփանավանի օդանավակայանում։ Լուսինե Փարսադենյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։